Vivaro-ի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակիր ամեն օր անվճար ու շահիր Vivaro։ Ակադեմիայի մասին իմացած անոթներիցս մեկից ու շատ ուրախացա, քանի որ ուզում եմ փորձեմ ինձ այս ոլորտում, կրթությունս հենց ավարտել եմ սպորտային լրագրության բաժինը ֆիզկուլտուրայի ինստիտուտի ու շատ եմ ցանկանում պրոպագանդել սպորտը ու հուսով եմ այստեղ սովորելով ինձ մոտ դա կհաջողվի։ Այո, ես կանանց միջազգային գրոսմաստեր եմ և իմ այս սպորտային կարիերայի ընթացքում անկախ նրանից, որ շախմատը մտավոր սպորտաձև է, շատ եմ զգացել ֆիզիկական սպորտով զբաղվելու կարևորությունը, շատ եմ այսպես կարևորում հենց դրա պրոպագանդումը, շատ կցանկանայի և կանանց ոգևորել և աղջիկներին գնալ սպորտի, զբաղվել սպորտով, ինչու չէ, նաև դիտարկում եմ շատ ավելի այլ ձևերով, օրինակ և ուսումնական այդ մարզական կենտրոններում և այլ տեղերում, այսպես ասած, սպորտի անդրադարձը, նաև ինքս շատ եմ շփվել պրոֆեսիոնալ մարզիկների հետ, ինձ համար հետաքրքիր կլինի այս անգամ այլ կողմից նայել իրավիճակին։ Ճիշտ ասած, հեռուստացույցով ենք տեսել գովազդի մասին։ Ես ինքս այդ ոլորտի, հենց այդ ոլորտի չէ, բայց արվեստի բնագավառում եմ, ապրում եւ աշխատում, ես օպերային երգիչ եմ եւ դերասան, եւ շատ ուզեցի փորձեմ ինձ նաեւ հաղորդավարի կեցվածքով, ամեն դեպքում յուրաքանչյուր ուսմանը միշտ կողմ եմ, ինչ նոր բանի մեջ եմ մտնում եմ, փորձում եմ հասնել լավագույն արդյունքների եւ ամեն դեպքում շատ հաճելի ու հետաքրքիր նախագիծ էր։ Կարծում եմ շատ հետաքրքիր կլինի, եթե ստացվի անցնել, մեծ փորձ ձեռք կբերեմ, որի կարիքը բոլորն ինձ թվում է ունեն։ Հրաչյա Յութմազյանը, Աննա Ավանեսյանը եւ ես շատ ու շատ երիտասարդների ընկալեցինք, դիմավորեցինք ու ճանապարհեցինք։ Նրանցից 34-ն այսօր այստեղ են, պիտի անցնեն եւս մեկ հետաքրքիր փորձություն։ Իսկ մինչ այդ Լենան ավելի հետաքրքիր ամեն ինչի մասին կխոսի ու կբացահայտի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, շատ լավ առիթ է, երբ հանրային հեռուստաընկերության մարդիկ հավաքվում են մեկ հարկի տակ, սա բացառիկ դեպք է շփվելու, տեսնելու, միմյանց ասելու, թե ինչքան ենք կարոտել, սիրում ու շատ ուրախ ենք շփվելու համար։ Ինչքան հնարավոր է սոցիալական հեռավորությունը ապահովենք եւ սկսենք այն ամենը, ինչի համար հավաքվել ենք։ Ինչպես գիտեք, հանրային հեռուստաընկերությունը հունվարի 15-ին հայտարարել էր ընդունելություն լրագրության, սպորտային լրագրության եւ հաղորդավարական արվեստ բաժինների համար առաջին ալիքի նոր մեդիա ակադեմիայում։ 15 օրվա ընթացքում մենք ստացել ենք ավելի քան 3000 հայտ, որից 725 դիմորդի հետ մենք արդեն հասցրել ենք հանդիպել, որոնցից էլ կձևավորվեն մեր խմբերը։ Մենք գնահատում ենք նոր սերնդի պոտենցիալը, յուրաքանչյուրի մեջ, ովքեր ներգրաված կլինեն խմբերում, տեսել ենք ինչ-որ վառ գույն, որի շնորհիվ նրանք այսօր այստեղ են։ Մեր նպատակն է նրանց պոտենցիալը օգտագործել ի շահ մեր հեռուստադիտողի եւ հանրային հեռուստաընկերության։ Հեռուստատեսությունը օրորի զարգացող մեխանիզմ է, որը նոր պահանջներ է դնում մեր առաջ։ Մենք պետք է ձգտենք միասին համադրել ավանդականն ու նորարարականը։ Հանրայինի արդեն ամուր հիմքի վրա հիմնվում են նոր մոտեցումներ, նոր ճաշակ, նոր երանգներ։ Նոր կադրերը այստեղ հաղորդակից կլինեն հայկական հեռուստատեսության ավանդույթներին եւ ժամանակակից հեռուստատեսության միտումներին։ Սիրելի
բարեկամներ, սիրելի հեռուստադեմքեր, այսօր հավաքվածներին մենք պետք է ասենք, որ շատ լուրջ փորձություն, շատ մեծ խոչընդոտներով ճանապարհ եք անցել ու եկել եք այսօր այն պատերի ներքո հավաքվել, որտեղ ապրում են, կերտվել են ու ապրելու են մեր հանրության լավագույն ու լուսավոր մարդիկ։ Կոնկրետ 34-ը հանդիսավարության, հաղորդավարության, 33-ը սպորտային ու 35 լրագրության։ Բնականաբար դուք չգիտեք ինչի համար եք այսօր այստեղ եկել ու չգիտեք ինչ է սպասվում ձեզ։ Սպասվում է ընդամենը մեկ բան, որ դուք գիտակցեք, որ դուք ընդունված եք հեռուստաակադեմիա։ Հույժ գաղտնի պահելով ձեր այցը այսօր այստեղ, մենք ուզում ենք ասել, որ դուք արդեն ընդունվել եք շատ ու շատ մարդկանցից զատվելով, մենք հապերենք թող երիտասարդների ձայնը հնչի հանրային հեռուստաընկերությունում, ավելի բարձր կարող եք ձեր էմոցիան արտահայտել։ Բնականաբար դա չի նշանակում, որ վաղ յենևեթ դուք հայտնվելու եք հեռուստաեթերում, բայց ձեզնից յուրաքանչյուրը կանցնի փորձաշրջան, դուք կտեսնեք ինչպես է աշխատում հանրային հեռուստաընկերությունը և հեռուստաընկերությունը ընդհանրապես։ Ու ձեզնից լավագույններին բնականաբար մենք կտեսնենք եթերում։ Շնորհավորում եմ ձեզ, դուք իսկապես շատ դժվար փորձություն անցաք, ես քանի որ միանձնյալ այդ որոշումները չեմ կայացրել կոնկրետ հաղորդավարության ասպարեզում, ուզում եմ որպեսզի հանրային հեռուստաընկերության սիմվոլներից ևս երկուսը միանան ինձ, Հրաչուհի Ութմազյանն ու Աննա Ավանեսյանը։ Ու ջերմ ծափահարենք այն աղջիկներին, ովքեր շատ լուրջ աշխատանք են կատարել այս շաբաթների ընթացքում։ Բնական է այն հուզմունքը, որ հիմա ապրում են մեր դիմորդները, իսկ այսօրվանից արդեն մեր ուսանողները։ Ես կարծում եմ դուք հենց հիմա, հենց այս պահին զգում եք, որ գտնվում եք մի պատմական վայրում։ Հենց այստեղ 65 տարի առաջ սկիզբ է առել հայկական հեռուստատեսությունը։ Կարծում եմ մեր ավագ գործընկերների ներկայությամբ ես կարող եմ հաստատապես ասել, որ սա հայկական հեռուստատեսության ակունքն է, մայր հեռուստատեսությունը, որտեղ հիմնավորվել են հայկական հեռուստատեսության և լրագրության մի շարք ժանրերի ավանդույթները։ Սա չափազանց պարտավորեցնող է մեզանից յուրաքանչյուրի համար։ Այստեղ շարունակում են աշխատել հեռուստատեսության հիմնադիրները, հեռուստատեսության աշխատակիցների առաջին սերունդը։ Նրանց կողքին միջին սերունդը, երիտասարդները, իսկ այսօրվանից արդեն նաև դուք, դեռևս անփորձ, բայց խոստումնալից երիտասարդներ, որոնց մեջ մենք իսկապես տեսել ենք ինչ-որ բան, որ կարող է օգտակար լինել այս ոլորտին ապագայում։ Մենք ընթացքում հնարավորություն կունենանք ձեզ փոխանցելու մեր գիտելիքներն ու փորձը և մի շարք կարևոր սկզբունքներ, որ կարևորում է մեզանից յուրաքանչյուրը, այս շենքում աշխատող յուրաքանչյուր մարդ։ Բայց մի կարևոր սկզբունք ուզում եմ, որ այսօրվանից որդեգրեք, հասկանաք ու ընկալեք։ Դուք այստեղ եք, հեռուստատեսությունում եք, ոչ թե ձեզ համար, այլ այն մարդկանց համար, ովքեր ձեզ դիտելու են ու լսելու են։ Ես խնդրում եմ հենց այս պատասխանատվությամբ մոտենաք ձեր գործին, ոչ մի րոպե չմոռանալով, որ ձեզ դիտողները ձեզնից ավելի խելացի, ավելի փորձառու, ավելի բանիմաց մարդիկ են, և ամենայն պատասխանատվությամբ ու հարգանքով վերաբերեք ձեր հուսով եմ ապագա աշխատանքին։ Մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի ձեզ տված կրթությունը հետագայում աշխատանք դառնա ձեզ համար։ Ողջույն բոլորին։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այսօր շնորհակալություն հայտնենք ոչ միայն հաղորդավարական դասերի ժյուրի անդամներին, այլև մենք ունենք ևս երկու խումբ,
լրագրության եւ սպորտային լրագրության։ Ես խնդրում եմ նաեւ մեր ընտրող հանձնաժողովները գան այստեղ եւ ծափահարենք իրենց։ Լրագրության եւ սպորտային լրագրության կուրսերի ժյուրին նույնպես հրավիրում ենք այստեղ։ Եկեք բոլորով ծափահարություններով շնորհակալություն հայտնենք մեր ժյուրիին իրենց կատարած աշխատանքի համար։ Ես կարծում եմ, որ բավականին բարդ աշխատանք էր իրենց տրված։ Հանրային հեռուստաընկերության առաջին ալիքի մեդիա ակադեմիայի ընտրությունը բավականին բարդ է եղել, որովհետև 3000-ից ավելի դիմումներ են եղել եւ սա շատ պարտավորեցնող է նաեւ ժյուրիի համար եւ շատ բարդ էր ընտրությունը եւ այդ բարդ ընտրության արդյունքում ես էլ բարբերաբար հետեւում էի մեր ժյուրին կայացրեց այս որոշումը եւ դուք ընտրվեցիք որպես մեդիա ակադեմիայի առաջին շրջանավարտներ ինչի հետ կապված նաեւ շնորհավորում եմ ձեզ եւ բարի գալուստ հայկական հեռուստատեսության Ձեր վրա մեծ պարտավորություն է դրված, որովհետև դուք լինելու եք առաջին շրջանավարտները մեդիա ակադեմիայի։ Սա շատ կարևոր է, որովհետև նաև ձեզնից է կախված այս ակադեմիայի ապագան, եւ ես հուսով եմ, որ մաքսիմալ շատ գործընկերներ մենք կգտնենք ձեր մեջ, որովհետև ձեզնից լավագույնները աշխատելու են հանրային հեռուստաընկերությունում։ Եվ մենք հուսով ենք, որ թիվը մեծ կլինի, որովհետև Մեդիա ակադեմիայի ստեղծումը ինքնանպատակ չէր, սա նաև հանրային հեռուստաընկերության սերնդափոխության, սահուն սերնդափոխության համար է արված, ինչպես նաև հնարավորություն տալ նոր կադրերին որևէ օղակով հայտնվել հեռուստատեսությունում եւ ավելի կարևոր է հանրային հեռուստատեսությունում։ Ես նաև ուզում եմ, որ մենք հիշենք մեր հիմնադիրներին։ Այս պահին այստեղ է գտնվում նաև Տիկին Նարա Շլեպչյանը, ում հրավիրում եմ այստեղ։ Տիկին Շլեպչյան, ձեզ հրավիրում եմ այստեղ, որպեսզի բոլորը ձեզ տեսնեն։ Ես ողջունում եմ իմ գործընկերներին եւ իհարկե ասում բարի գալուստ մեր նորելուկ հաղորդավարներին, լրագրողներին եւ շատ ուրախ եմ, որ այսօր հնարավորություն ունեմ ուղղակի նշել այդ։ Ես շնորհավորում եմ ձեր գալուստը։ Եկել եք, որովհետեւ անցել եք տառապալից այդ շրջանը, մրցութային հաղթել եք եւ այստեղ եք։ Հավանաբար եկել եք որպեսզի ավելի կատարելագործեք ձեր գիտելիքները հարստացնել եւ իհարկե մտնել ամբողջ այս մեդիա դաշտի շարքերը։ Ինչ ասեմ, այս բնակավարը չափազանց ծանր է, չափազանց գայթակղիչ, որը եւ տալիս է եւ վերցնում ձեզանից։ Դուք պետք է աչալուրջ լինեք, պիտի լինեք հավասարակշռված, պետք է աշխատեք ձեզ վրա, պետք է լինեք անկողմնակալ, բայց ոչ անտարբեր, պիտի սիրեք հայրենիքը, ժողովրդին, քանզի մենք բոլորս կոչված ենք ծառայելու մեր ժողովրդին եւ նրա բոլոր շերտերին։ Եվ կարծում եմ կգա մի օր, երբ դուք փողոցով անցնելիս կտեսնեք մարդկանց, որոնք ձեզ ճանաչում են, որոնք կարող են մոտենալ, բարևել եւ շնորհակալություն հայտնել։ Ահա այդ ժամ էլ դուք կհասկանաք, որ հասել եք ինչ որ մի մակարդակի, որ ձեզ ճանաչում են, շնորհակալ են եւ իհարկե կվայելեք
ձեր կատարած աշխատանքի բերկրանքը։ Ես ձեզ ցանկանում եմ եւ առողջություն, որովհետեւ հերոստատեսությունը պահանջում է դա, եւ լավատեսություն, աշխատել եւ աշխատել։ Շնորհավորում եմ բոլորիդ։ Եկեք ծափարենք Տիկին Շլեպչյանի գլխավորությամբ հանրային հեռուստաընկերության հիմնադիրների համար։ Եվ կարծում եմ, որ այսօր ինչ-որ չափով կարելի ասել նաև պատմական օր է, որովհետև սա հիմնադրումն է մի ակադեմիայի, որը կարծում եմ, որ սահուն սերնդափոխությանը հանրայինի կօգնի։ Եվ նաև այսօր կարելի ինչ-որ ձևով սիմվոլիկ համարել, որովհետև հանրայինը ունի 5 տարվա առաջիկա զարգացման ծրագիր, իհարկե հանրայինը շատ երկար է դեռ լինելու, բայց մեր 5 տարվա զարգացման ծրագրի առաջին քայլերից մեկը հենց Մեդիա ակադեմիայի ստեղծումն էր, ինչի համար շնորհավորում եմ մեզ բոլորիս ձեր հետ միասին, որովհետև մենք բոլորով սկսում ենք մի նոր ծրագիր 5 տարվա, որը կարծում եմ հանրայինը էլ ավելի մեծ բարձունքների կհասցնի, ինչի արդիվ շնորհավորում եմ մեզ բոլորիս։ Շնորհավորում եմ 30 ընտրյալներին, 3000-ից 30, դա մոտավորապես այն թիվն է, որը հեռուստատեսությունում հաջողության է հասնում, 30-ից մեկը, 3000-ից 30-ը։ Համոզված եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը ունեցել է որոշակի արժանիք, ինչ-որ մի կարողություն, ինչ-որ մի մարդկային բացառիկ հատկություն, որի համար ընտրվել է, բայց դա իհարկե բավարար չէ հեռուստատեսությունում աշխատելու համար։ Պետք է ձեռք բերել նաև մասնագիտական գիտելիքներ, հմտություններ, ինչը եւ առաջիկա 5 ամիսների ընթացքում մեր պատկերացմամբ կանի Մեդիա ակադեմիա։ Սակայն նույնիսկ մասնագիտական հմտություններին տիրապետելով հանդերձ դուք չեք կարող վստահ լինել, որ հաջողության կհասնեք հեռուստատեսությունում, որովհետև հանդիպելով թեև փայլուն մասնագետների, ստանալով նրանցից մասնագիտական գաղտնիքները, այնուամենայնիվ մի բան պարտադիր է, որպեսզի դուք հաջողության հասնեք։ Առանց դրա հնարավոր չէ հաջողության հասնել հեռուստատեսությունում, դա սեփական ինքնաճանաչողությունն է, այսինքն անհատական ճանաչողությունը, որը ձեզ ի վերջո կասի դուք արդյոք հենց այն մարդն եք, որը պիտի այստեղ լիներ։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ ձեր անհատականությունը եւ ձեր մասնագիտական հմտությունները իրար հետ լինեն համահունչ։ Եվ այդ ժամանակ ես համոզված եմ, երբ կգա հաջողության հրեշտակը, դուք արդեն ձեր գիտելիքներով եւ մարդկայնորեն պատրաստ կլինեք գնալ ձեր հաջողության հետևից։ Մաղթում եմ ձեզ արդյունավետ աշխատանք։ Շնորհակալ։ Բարի երեկո Տիկնայք ու պարոնայք, բարի երեկո սիրելի ուսանողներ։ Ես ուզում եմ լսել ուսանողների այն հատվածին, ովքեր սպորտն են ընտրել։ Ուրեմն իմացեք մի բան, Հայաստանի պետական հեռուստատեսությունից սկսած մինչև այսօր հանրայինը եղել է ու մնում է սպորտային կոնտենտով ամենաուժեղ ալիքը, նախկինում չենք ունեցել մրցակցություն, հիմա կոշտ մրցակցության պայմաններում անգամ մենք պահպանում ենք բացահայտ առաջատարի դերը։ Դրա վկայությունն է այն, որ հայկական սպորտի բոլոր տիտղոսային հաղթանակները լուսաբանվել են հանրային հեռուստատեսության եթերում։ Ուրեմն խնդրում եմ անպայման հիշել այս ամենը եւ լինել ճիշտ ու գեղեցիկ շարունակողը այն ավանդույթների, որ ստեղծվել է այս պատերի ներքո։ Բարի գալուստ։ Խոսի պարոն Ղազարյանը։
որը դասավանդելու է նաև ծրագրողներին։ Գիլյանից հետո խոսալը շատ դժվար է։ Բոլորիդ շնորհավորում եմ, որովհետև շատ քիչ է լինում եւ հեռուստաընկերությունը կազմակերպում է դպրոց եւ ինքը հեռուստաընկերությունը իր բազայի վրա է դա անում, ինքը ունի շատ մեծ պահանջարկ լավ լրագրողների եւ դուք այսօր բացառիկ հնարավորություն ունեք օգտվելու այդ շանսից, բայց ասեմ նաեւ, որ մենք ժուրնալիստիկայի առումով շատ դժվար ժամանակներ ենք ապրում եւ այդ դժվարությունները դուք նույնպես ձեր վրա կզգաք, ամեն ինչ այնպես լավ չի լինելու։ Հա, բոլորիդ շնորհավորում եմ եւ մաղթում եմ ուսումնական մեծ գործընթաց, մենք մի քանի ամիս իրար հետ ինտենսիվ կաշխատենք եւ ես բոլորիդ մաղթում եմ, որ դուք process-ից եւ ձեր աշխատանքից հաճույք ստանաք, որովհետեւ առանց հաճույք ստանալու լավ գործեր չեն լինում, բոլորիդ շնորհավոր։ Ավանդույթներ ունեցող ավանդույթների հեռուստատեսությունը, հանրային հեռուստատեսությունը այդ ավանդույթները պահելու, պահպանելու եւ զարգացնելու պարտավորություն ունեցող հեռուստատեսությունը, հանրային հեռուստատեսությունը մեդիա դպրոց, մեդիա ակադեմիա հիմնելու իրավունք ունեցող եւ այդ դպրոցը կայացնելու, հզորացնելու ներուժ ունեցող հեռուստաընկերությունը եւ ես Երևանի պետական համալսարանի, այսինքն հայոց մայրբույի անունից շնորհավորում եմ հայոց մայր հեռուստատեսությունում ծնունդ առած դպրոցի նորամուտը ու համոզված եմ, որ ճիշտ 100 տարի հետո, երբ Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում նշվի մեդիա դպրոցի հիմնադրման 100-ամյակը, մեզնից որևէ մեկը դժվար ներկա լինի, բայց այնուամենայնիվ այսօրը կհիշեն, անպայման այսօրվա կադրերը կցուցադրվեն եւ անպայման շնորհակալության խոսք ասեմ բոլոր նրանց, ովքեր շահագրգիռ են եղել քաղաքակիրթ լրատվադաշտ ստեղծելու, մրցունակ հեռուստատեսություն ստեղծելու եւ այդ գործը նաեւ երիտասարդներին վստահելու հարցում։ Շնորհավորում եմ նաեւ այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, գիրք նվիրելու օրը, ես դատարկաձեռն չեմ եկել Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի հրատարակած գրքերն եմ նվեր բերել, որոնք կպահվեն երևի հանրայինի կամ մեդիա ակադեմիայի գրադարանում եւ բերել եմ սիմվոլիկայով, ինչպես տեսնում եք, մայր բուհի սիմվոլիկան է եւ մյուս կողմում մայր հեռուստաընկերության սիմվոլիկան է։ Շնորհավորում եմ։ Ես հեռուստատեսության գործադիր տնօրենին փոխանցում։ Համարենք մեկնարկված մեդիա ակադեմիան, եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին։